Տաղթաչեն իդևերդ խլ ու բրունդեպիտ թելավշի գան վիտարեբուլ մոլենեպս սակրատոլ ուրսետի սազգրզի ագանիլի ու ալամ ձևալի ու գատավիս ու պլեբուլի է, սամի գարդասրուլի դա խութի դայջրելի ամշետերի դասրուլի Սոպո ամծութեպշի, լոպոտը սխեղուբաշի, դամտև բիտի ձալեպի արիս շեխանիլի, չոն թողացին գայարամ, սուբուկի մանքանապիս սակմոնդոգ ձելմա, կոլունամ, ամաս դամտև բուլի ամդին մեր սաստրապո դախմարեպիս բրիգադա Երդերդի սատուտումանքանա ծոցխալի ձալի տիխոս ավսեմ է, մե որեքի սավարոդոտ ու ամեն տիխո դատուրդուլի։ Ամցութեպշի սխո արեների ինպորմացի արձել դեպա, չո ենակ պակտի ուրատ սա ինպորմացի ուակումշի իմ խոպեպիտ։ Երդադերդի աչելի բա իտկու ասրոմ ադգլզ է արսևովս կրիզիս է բիս մարդույս կորդինև ուրի շտաբի, որմիս մետահորից գախլավոտ պրեմիեր մինիստրի Վանումեր աբիշվիլի, ամստաբի շեմ ադգենլուբաշի շետիան շինագան Չոն վեցատ էտ մատի ոջախի սերումց գավուսավուրեմոդի թրովլեմից թելավ շիմ խոպեմոդնեն, ամադամիանապիս սանախավատ, իսին է սուրանդենի մեծ ութիա չամովիդնեն, ուղանդավուրդին է սոպելշի դա ամբով են, որ իսին կարգատ գրծնով են, գատավիսպրում ձեղույապի, թարուսնումցա ոջախեպշի ժեջրով իսին արդավուրում է բիատ, ամդիրով դե գատավիսպրում է բի իմ ամադամիանեպիս գատացեպաս է չուշկես ախինեպեն, մաչորիս էրդերթի գատացեպուլիս շոբելի ամբուպս իմասացրոմ, այս ադամիանեպի հարասպեց օպերացի է շետեգա, դարամետ մեսազգուրեպմա գամոյիկվանես, մաս շեմ դեգրած ստանասոպերեպմա Սխանցութեպշի, սխանցութեպշի, սխանցութեպ մետի ինպորմացիա արգակս, սխանցութեպշի, դեպիսներ սիախլես, սուախլոյս սկամշումիշտ։ Դիդի մատլոբա պերտապեր էթերշի թելավուդն դիրգի մանջավից է սաղոբրովտը դա մետ իդևերտխլ շերդախսանեպտրում անդրոյստի շինարդասարգմետը սամինիստրոշ է էրեղը բուրլի չուպիս դեղնիս օպերացիաս դրանարձ